Vostikana merne vorovete vostikana tsarayume Hayastani Harapetutyan khakhatsun orenkin yev zhovertin 2018 թվականին Հայաստանում տեղի ունեցած հեղափոխությունից հետո քաղաքացիների շրջանում մեծ էին սպասելիքները, որի թիվս այլ փոփոխությունների բարեփոխումներ կանցկացվեն նաև իրավապահ համակարգում, հատկապես ոստիկանությունում։ Պետք է արձանագրել, որ 2018 թվականի Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո ոստիկանությունը ընդհանուր առմամբ կատարել է իր առջև դրված խնդիրները եւ շարունակում է կատարել իր առջև դրված խնդիրները, բայց մենք բոլորս արձանագրում ենք, որ քաղաքական եւ հանրային նոր իրողությունների պայմաններում մեզ անհրաժեշտ է նոր ոստիկանություն բարիս բովանդակային իմաստով։ Չնայած 2020 թվականի տարեսկզբին Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր բարեփոխված ոստիկանություն ունենալու անհրաժեշտության մասին, սակայն տարեվերջին տեղական ու միջազգային իրավապաշտպան կազմակերպություններն արձանագրում են ոստիկանության ծառայողների կողմից մարդու իրավունքների խախտման դեպքերի կրկնակի աճը գրանցվել 2019 թվականի համեմատ։ 2019 թվականին արձանագրվել է 90 դեպք, 2020-ին 192, իսկ 2021-ին 150 դեպք։ ՀԿ-ով գրասենյակի զեկույցի համաձայն, չնայած ոստիկանության կողմից կիրառվող բռնության դեպքերը 2020-ի համեմատ 2021-ին 17%-ով նվազել են, սակայն 2019 թվականի համեմատ աճել են 43.4%-ով։ Աղբյուրի համաձայն առավել մեծ թվով խախտվել է մարդկանց անձնական ազատության և անձեռնմխելիության իրավունքը։ Հայաստանում տեղի ունեցած հեղափոխությունից 5 տարի անց այս վիճակագրությունը մտահոգիչ համարող իրավապաշտպան կազմակերպությունը պետություններն արձանագրում են, ոստիկանությունում բարեփոխումներ անցկացնելը խիստ անհրաժեշտություն է։ Բայց ո՞նց ես խոսում։ Հա՞, ո՞նց ես խոսում այդ կողմ։ Ո՞նց ես խոսում, արա։ Հարակեմ բոդից է տալ։ Հա՞։ Չէ, մի խոսք։ Էս ո՞նն այս կողմից։ Դրան բակուտուրական խոսանը գիտես այդ խոհը։ Վկարանը ոստիկանությունը ինչա։ Գլուխդ կզախկեմ այդ խոհը։ Մոտիկացել է ոստիկաններից մեկը, զենք իրա ձեռքին ուղղել է դեպի ինձ, ասել է կկրակեն ոտքերիդ ու հետագնացել, սպառնացել է, որ բան չանեմ, էլի խելոք կանեմ այսօր։ Ոչ միայն կրակելու սպառնալիքներ, այլ նաև հարվածներ բռունցքներով։ Բռնության այս դեպքը տեղի ունեցել 2021 թվականի հոկտեմբերին Ստեփանավանի ճանապարհին։ Վրեժ Մկրտումյանին ընկերոջ հետ ծննդավայր գնալու ճանապարհին ոստիկանության Ստեփանավանի բաժնի պետ Սուրեն Բագրատունյանն ու նրա տեղակալը կանգնեցրել են եւ բռնության ենթարկել։ Ինչպես են հարված։ Գլխից ծախելով են հարվածը հանգեցի մոտ բռունցքով։ Մոտ մի 6 հարված ստացել եմ դեպքից կողմը։ Վրեժը 23 տարեկան է, մասնագիտությամբ ֆիզիոթերապևտ է, աշխատում է Երևանի սպորտային ընկերություններից մեկում։ Նշում է, միջադեպը բարոյահոգեբանական առումով ծանր հետևանքներ է ունեցել իր և հարազատների համար։ Մինչ բռնություն գործադրելը ոստիկանության պաշտոնյաները պատշաճ չեն ներկայացել, նրանցից մեկն է միայն ոստիկանական հագուստով եղել։ Առանց ինք առաս պատճառ տանում են մեզ ոստիկանական բաժին, հետո մի քանի ժամ հետո մեզ բաց են թողում։
Բռնության այս միջադեպով Հայաստանի քննչական կոմիտեում քրգործ է հարուցվել բռնության ենթարկված վրեժը հույս չունի, որ ոստիկանությունը մի օր բարեփոխվելու է, սակայն պայքարում է արդարության հասնելու համար, չնայած այն հանգամանքին, որ ոստիկանության Ստեփան Ավանի բաժնի պետը այս միջադեպից հետո էլ շարունակում է պաշտոնավարել։ Իրավապաշտպան Արթուր Սակունցի խոսքով Հայաստանում քաղաքացիների իրավունքները շարունակում են ոտնահարվել իրավապահ համակարգում խոստացված ու չկատարված վետինգի պատճառով։ Առավել կարևորը հենց ոստիկանությունն է, որովհետև ինքն է առաջի հերթին առնչվում քաղաքացիների հետ, հա, անմիջապես առաջին գծում, չի իրականացվել վետինգ, նույն այդ կարմիր բերետներ կամ կանաչ բերետներ տարբեր համազգեստի տարբեր գույներով, դրանց դեռևս այդ բարեփոխում ասվածը չի հասել։ Ըստ իրավապաշտպանի, ոստիկանությունը շարունակում է բռնություններ կիրառել, քանի որ կատարողները պատասխանատվության չեն ենթարկվում։ Հայաստանի ոստիկանությունից Factor TV-ի գրավոր հարցմանի պատասխան փոխանցված տվյալների համաձայն 2018 թվականի հունիսի 1-ից 2022 թվականի սեպտեմբերի 30-ն ընկած ժամանակահատվածում ոստիկանության ծառայողների կողմից պաշտոնեական լիազորությունները չարաշահելու և քաղաքացիների նկատմամբ բռնություն գործադրելու դեպքերի վերաբերյալ ստացված բողոքներ հիման վրա 764 ծառայողական քննություն և ուսումնասիրություն է կատարվել։ Շուրջ 5 տարիների ընթացքում վերոնշյալ խախտումների համար աշխատանքից ազատվել են ընդամենը 5 ոստիկան, 6-ին հայտարարվել է նկատողություն, 1 ծառայողի խիստ նկատողություն, իսկ 1-ի պաշտոնը իջեցվել է 1 աստիճանով։ Ընդհանուր 764 դեպքով պատասխանատվության է ենթարկվել 13 ծառայող, 580 դեպքով ահազանգերը թողնվել են անհետևանք։ Ըստ ոստիկանության պաշտոնեական լիազոր ությունները չարաշահելու կամ քաղաքացիներին բռնության ենթարկելու վերաբերյալ փաստական տվյալներ ձեռք չեն բերվել։ 147 դեպքով ծառայողական քննությունների ընթացքը կասեցվել է մինչև հարուցված քրգործի ավարտը։ Այս պահին ընթացքի մեջ է 8 ծառայողական քննություն և ուսումնասիրություն։ Այսինքն, այստեղ մենք գործ ունենք ցավոք սրտի նաև անպատժելության երևույթի հետ այդ բռնությունների կատարողների, այսինքն այստեղ թվում է, թե պետք է մտնոլորտը փոխվի, չէ, բայց երբ որ էլի վերես լուծում, թե ինչով է դա պայմանված, շատ պարզ պատճառով, բարևարկություն և վետինգ չանելու հետևանքով, որովհետև համակարգում շարունակում են մնալ և ծառայել մարդիկ, որոնք ժամանակին այդ խախտումները կատարել են և անպատիժ են մնացել, և իրենց մոտ համոզվածությունը, որ անպատիժ են մնալու, մնացել է նույնը։ Բռնությունը, ծեծը ու սպառնալիքներն ըստ իրավապաշտպան կազմակերպությունների շարունակում են մնալ ոստիկանության մշտական գործիքները քաղաքացիներին լրացնելու և հանրային ազատ խոսքը ճնշելու հարցում։ Հայաստանի փոխոստիկանապետը, սակայն, բռնության կիրառումն այսպես է արդարացնում. Այն հարցին, թե արդյոք ուժի կիրառումը ոստիկանությունում կվերածվի, իհարկե ոչ։ Ուժի կիրառումը օրենքով լիազորված է, տրված է ոստիկանությանը։ Եվ ոստիկանությունը ուժ կիրառում է բացառապես այն դեպքերում, երբ այլ մեթոդներով հնարավոր չի լինում հասնել հասարակական անվտանգության ապահովմանը։ 2020 թվականի ապրիլի 23-ին կառավարությունը հաստատեց ոստիկանության բարեփոխումների 2020-2022 թվականների ռազմավարությունը։ Առանցքում ներքին գործերի նախարարության ստեղծումն է, նոր գերատեսչությունը կներառի ոստիկանությունը, արտակարգ իրավիճակների նախարարությունը և միգրացիայի ծառայությունը։ Չնայած նախարար կարող է նշանակվել նաև իշխող կուսակցության անդամ, իսկ ոստիկանապետին նախարարի առաջարկությամբ վարչապետն է նշանակելու, այնուհանդերձ օրենսդրական փոփոխության հիմնավորումն այն է, որ ոստիկանությունն ավելի արդյունավետ կգործի, քաղաքական ու քաղաքացիական վերահսկողությունը համակարգի նկատմամբ ուժեղ կլինի։ Քաղհասարակության ներկայացուցիչները ներքին գործերի նախարարության ստեղծումը կարևոր են համարում միտված ոստիկանության բարեփոխումներին, սակայն արդիական է մնում հարցը՝ գերատեսչության անունն է փոխվում, թե ներքին գործերի նախարարությունում ծառայության անցնողները վետինգի կենթարկվեն, որ խաղաղ բողոքի ակցիանող քաղաքացուն հրապարակներում, իսկ ենթադրյալ հանցագործներին ոստիկանական բաժիններում բռնությունների չեն տարկեն։ Դրան զուգահեռ իրականացվել է բարևարկություն, որպեսզի այդ ներքին գործերի նախարարության աշխատակազմը անցնի բարևարկության ֆիլտրով, չգիտեմ, այսինքն, եթե դա չլինի, դա խոսքը միայն չի վերաբերվում կոռուպցիոն հնարավոր
հատկապես իրավապահ խնդիրներին, այլ հատկապես իրավապահ մարմինների դեպքում խոսքը վերաբերում քրեական աշխարհի հետ հնարավոր կապերը։ Եվս մեր համար էական նշանակություն ունեցող հարցերից է։ Մենք արդեն իսկ նախապատրաստել ենք, նախապատրաստման այդ վերջնական փուլում են գտնվում ղեկավար կազմի համար ատեստավորման իր անցկացման այդ ընթացակարգերի գործընթացը, որտեղ բացի մասնագիտական հարցերից լինելու են նաև բարևարկությանը վերաբերող հարցեր։ Ինչու եմ սա կարևորում, որովհետև նախ սա լինելու է ոչ թե նախկինի պես անցկացվող հանձնաժողովային կարգով, այլ արդեն իսկ համակարգչային կարգով։ Մենք նախատեսել ենք ունենալ ներքին անվտանգության եւ հակակոռուպցիոն վարչություն, որը ուղիղ ենթակայության կգործի ներքին գործերի նախարարի, սա թույլ կտա նախարարին ունենալ, այսպես ասեմ, օբյեկտիվ աչք իր ենթակայության ներքո գտնվող կառույցների վրա, եւ ըստ այդ եթե ստացվի այնպիսի տեղեկատվություն, որ օրինակ ոստիկանությունում կատարվում է X գործողությունը, որը ոչ իրավաչափ է կամ միգրացիա եւ քաղաքացիական ծառայությունում կամ նույն փրկարար ծառայությունում, այս դեպքում նախարարը անձամբ իր վերահսկողության տակ վերցնելով հարցը կարող է հասկանալ, եթե կա ոչ իրավաչափ միջամտություն կամ ոչ իրավաչափ դեպք, արդեն կդիտարկի կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցը։ Իշխանության ներկայացուցիչների այս խոստումների ֆոնին արդիական է մնում հարցը. Արդյոք կա քաղաքական կամ իրական բարեփոխումներ իրականացնելու։ Սեպտեմբերի 21-ին Նիկոլ Փաշինյանի և մյուս պաշտոնյաների մուտքը Եռաբլուր զինվորական պանթեոն ապահովելու համար ոստիկանության կարմիր և սև բերետավորները բռնության ենթարկելով բերման ենթարկեցին Սևազգեստ մայրերին։ Միջադեպից հետո 35 հասարակական կազմակերպություն պահանջեց ոստիկանապետ Վահե Ղազարյանի պաշտոնանկությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պետք է պաշտոնից ազատի ոստիկանության պետ Վահե Ղազարյանին։ Հակառակ պարագայում զոհված զինծառայողների հարազատների նկատմամբ ապօրինի բռնությունների եւ վկայակոչված այլ խնդիրների ամբողջ պատասխանատվությունն ընկնում է անձամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանի վրա։ Միևնույն ժամանակ անընդունելի են համարում տեղի ունեցածի կապակցությամբ Հայաստանի ազգային ժողովի կողմից արձագանքի եւ գնահատականի բացակայությունը, առավել եւս իշխանական խմբակցության որոշ ներկայացուցիչների կողմից ոստիկանության այս ցանցավոր պահվածքն արդարացնելու փորձերը։ Ոստիկանությունը բարեփոխելու ռազմավարական նպատակ հայտարարած քաղաքական ուժը եւ իշխանությունը որևէ կերպ չարձագանքեց ոչ բռնության դեպքին, ոչ քաղաքասարակության պահանջին։ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն աշխատանքից չազատեց իր մանկության ընկեր Վահե Ղազարյանին, այլ նաեւ որևէ կերպ չանրադարձավ միջադեպին։ Այնուհանդերձ ոստիկանության բարեփոխումների նպատակը ըստ ռազմավարության ժամանակակից մարտահրավերներին դիմակայող մասնագիտացված ու տեխնիկապես հագեցած բարեվարք եւ հարգանքի արժանի ոստիկանության վերափոխումն ու ժողովրդավարական համակարգին բնորոշ նոր ոստիկանի կերպարի ստեղծումն է։ Հաստատված ռազմավարությունում նշվում է, որ փոփոխությունների արդյունքում ոստիկանության կազմում մնալու են հիմնական գործառույթներ իրականացնող ստորաբաժանումները՝ քրեական ոստիկանությունը, հասարակական անվտանգության ապահովման ծառայությունը, պարեկային ծառայությունը, իսկ ոստիկանության զորքերը վերածվելու են գվարդիայի։ Նախատեսվում է խորհրդարանի աշնանային նստաշրջանում քննարկել, իսկ մինչև տարեվերջ ընդունել նոր նախարարության ստեղծման համար անհրաժեշտ օրենսդրական փաթեթը և նշանակել ներքին գործերի նախարար։ Ոստիկանության բարեփոխումների շրջանակներում 2021 թվականին Երևանում, իսկ 2022 թվականին Շիրակի եւ Լոռու մարզերում ներդրվեցին պարեկային ծառայություն։ Այս մոտեցումը բարեփոխման տեսանկյունից իրավապաշտպան Արթուր Սակունցն արդյունավետ չի համարում։ Առանց համակարգային բարեփոխման դու մի հատվածով, եթե փորձում ես նորույթ մտցնես, հա, ապա ինքը ռիսկային է այն իմաստով, որովհետև մնացած համակարգը, չբարեփոխված համակարգը անպայման խոչընդոտելու է այս նոր կառույցի, ուրեմն, կայացմանը։ Բարեփոխումների կարևորագույն ճյուղերից մեկը համարում եմ ոստիկանության տարբեր ստորաբաժանումների, ծառայողների պարբերաբար վերապատրաստումները, թիրախային դասընթացների անցկացումը, արտասահմանյան մեր գործընկերների մասնագետների ներգրավումը այդ դասընթացներին։
Չնայած ոստիկանության զարգացման ռազմավարության հիմնական նպատակներից մեկը հասարակությանը նոր ոստիկանի կերպարով նոր ոստիկանություն ներկայացնելն է, բայց բարեփոխված ու մեկ տարուց ավելի ծառայության մեջ գտնվող բարեկային ծառայությունում ևս ռազմավարության նպատակներին հակասող գործողություններ են իրականացվում։ 2022 թվականի մարտի 15-ին Factor TV-ին հայտնեց կաշարկ վերցրած բարեկային ծառայողների ձերբակալության մասին։ Տեղեկությունը իրավապահ կառույցները չհերքեցին։ Սակայն նկատենք, որ կան նաև դեպքեր, երբ բարեկային ծառայողները հրաժարվում են կաշարկից ու քաղաքացիներին բերման են ենթարկում։ Բարեկային ծառայությունը դեռևս ամբողջ ոստիկանությունը չէ, մեկ, դա ընդհանրապես մի հատված է, բայց որի հետ էլ ունենք արդեն մտահոգություններ, ահազանգեր, դա ոչ համակարգային բարեփոխումների, ուրեմն և համակարգային փոփոխություններ չկատարելու հետևանքով է։ Ինչպիսի ոստիկանություն եք ուզում Հայաստանում տեսնել։ Ուզում ենք այդպիսի ոստիկանություն, որը որ մեր իրավունքները հաշվի առնի։ Ինչն է անհանգստացնում ձեզ։ Վերաբերմունքը մարդկանց նկատմամբ։ Մարդու իրավունքները չոտնահարի, ժողովրդին չվնասի, այդ դեպի ոստիկանությունը ուզում։ Այն ոստիկանությունը, որը հարգանքով է վերաբերվում մեր զոհված տղաների ծնողների, մի անշանակ հուզվեցի տղեր։ Նորմալ, որ ժողովրդին պահապան լինեն, որ չծեծեն, ինձ թվում է պտի, որ բարեփոխվի, ասենց հո չի մնա, ինչքան կարա ասենց շարունակվի։ Ամենայնդեպս պտի ինչ-որ մի բան անեն, ոստիկանապետը պտի ինչ-որ քայլեր ձեռնարկի, որ ամեն ինչ նորմալ լինի, որ ժողովուրդը չբողոքի, չդժգոհի։ Բարեփոխվի մի օր։ Կարծում եմ այո։ Լավատես եմ, որովհետև